Երևանի քաղաքապետ Հայկ Մարուտյանը Արցախում հյուրընկալվել է Վիտալի Բալասանյանի ընտանիքում, արժանացել մեծապատիվ ընդունելության։ Ներկայեն ելել նաև Տիգրան Սիմոնյանի կարևոր գրառումը։ Տիգրան Սիմոնյանը Facebook-յան իր աճում գրառում է կատարել, որում մասնավորապես ասվում է հետևյալը. Ես հավատում եմ եւ դա շատ հնարավոր է, որ Երևանի քաղաքապետ Հայկ Մարուտյանը Արցախի հանրապետությունում հյուրընկալվել է Վիտալի Բալասանյանի ընտանիքում։ Այնտեղ արժանացել մեծապատիվ ընդունելության ներկայան ելել նաև երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, Սերգ Սարգսյանը, Արկադի Ղուկացյանը եւ նաեւ Բակո Սահակյանը, բաշակեն բարձրացրել եւ միասին ըմպել իշխանություններին օր առաջ հեռացնելու համար, քանի որ ներկաներից միայն Հայկ Մարությունյանն է, որ ճի ունեցել հերոսի կոչում ստացել է հավաստիացումներ, այդ կոչման արժանանալու եւ Երևանը ցմա ղեկավարելու համար արդեն Վերջում տեղի ունեցած ճոխ համերկ շոու բիզնեսի մի շարք կարգալու ներգայացուցիչների մասնակցությամբ Հայկ Մարությանի 3 տարվա կոռուպցիոն գործերը բացահայտվում են։ Ժողովուրդ օրաթերթ, Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևանի աղբահանություն և սանիտարական մաքրում համայնքային հիմնարկում տեղի ունեցած չարաշահումների մասով քրեական գործ է հարուցվել։ Վերոնշալ հիմնարքի ռեկավարը ըստ մամուլի հ հրաապարակումների քաղաքապետ Հայկ Մարությունյանի մտերիմ ընկերն է Արմեն Գրիգորյանը։ Ժողովուրդ օրաթերի տեղեկություններով իրավապահ մարմիններն ուսումնասիրել են հիմնարքի թույլտված կոռուպցիոն ռիսկեր ունեցող գործարքները կամ երևույթները ԱԱԾ-ի աշխատության կենտրոնում է հայտնվել, օրինակ այն տեղեկությունը, որ հիմնարքի բեռնատար մեքենաների անվադողերը վաճարքի են հանվել։ ԵԱՍՄ-ն արխիվաճարք իրականացնելու ցունի, բայց անվադողերը հանելը աճարքի դրա հետևում անզամբ հիմնարկի տնորենն է եղել Գրիգորյանը։ Տեղեկությունը թե անվադողերը պատերազմի օրերին սահման են ուղարկվել, սուտ է։ Հիմնարկը սահման անվադող ուղարկել է Տավուշյան դեպքերի ժամանակ միայն, իսկ 44-օրյա պատերազմի օրերին փոխանակ ուղարկել առաջնագից վաճարվել է։ Ժողովուրդը թերթի զրույցում ասաց ԵԱՍՄ-ն նախին աշխատողներից մեկը, ում անունը իր քննշանքով չենք նշում, Մեր ծրույցակիցը նաև նշեց, որ շուրջ տարի ու կես հիմնարկի 4 աշխատակիցներ, որոնք երբևէ որևէ օր աշխատանքի չեն եկել, աշխատավարձ են ստացել։ Այսինքն, նրանց անուններով աշխատավարձ է դուրս գրվել, բայց այդ գումարը նրանց չի հասել, որովհետև դա ֆիկտիվ գործարք է եղել։ Խոսքը մոտ 17 միլիոն դրամի մասին է, ընդգծեց նա՝ ՀՅԴ-ի նախին աշխատակցի պատմելով հիմնարկի բոլոր ավտոմեքենաները՝ Վարելիկ Միաի CPS Բենզալեցակայանին պատկանող կոնկրետ Միլեցակայանից են լիցքավորում Անևոր པարկեվա վճար ստացած բոլոր աշխատակիցները դրան մի մասան անպայման վերադարձրել են։ Մարությունյանի անմիջական իմացությամբ 3 տարի շարունակ բոլորի ստացած པարկեվա վճարի մի մասը հաջող ամբողջը վերադարձվել է, է նշաց նա, եթե ԱԱԾ-ը սարզվեցին այս ամենը, կամ դրա փոքր մասը 100% ճշմարտությունը ստացվում է դա եղել է այն ժամանակ, երբ Մարությունը Փաշինյանի ցիրելիներ ու նրան ներվում էր թվացյալ ամեն մի անորինականություն։ Հիմա սակայն քաղաքական ճնշումներ են իրականացվում, երբեմնի Կալքին Հայโกի նկատմամբ Բաքուն պետք է զգուշանա երրորդ պատերազմում հաղթանակը կլինի Հայաստանինը, ադրբեջանցի գեներալ Ադրբեջանցի Ալիևին մոտ կանգնած գեներալը հայտարարել է երրորդ Արցախյան պատերազմի ամսաթիվը։ Ադրբեջանցի ղեկին գեներալ Ալիևի ընտանիքին մոտ կանգնած Արև Յունեսը բնակվում է ԱՄՆ-ում։ Նա տեղեկացնում է, որ ըստ իր ունեցած տեղեկությունների Արցախում սպասվում է երրորդ պատերազմը, ըստ նրա չնայած այն հանգամանքին, որ Իլհամ Ալիևը արդեն հայտարարել է, որ Արցախում խնդիրը լուծել է այնուամենայնիվ, կա շատ մեծ հավանականություն, որ այն նորից կբռնակվի։ Այս մասին նա ասել է Օսմանքիզի հարցազրույցի ժամանակ նա շեշտում է որ դրա ժամկետը 2024-25 թվականներն են առաջիկա 3-ից 4 տարիները բավական են թե հայաստանին թե ադրբեջանի նորից զինվելու համար բայց այս անգամ բաքուն պետք է զգուշանա ու առավել լավ պատրաստվի քան զինի միջազգային հանրությունը հատկապես ֆրանսիան եւ ԱՄՆ նույնպես հավակնություններ ունեն տարածաշրջանում ամրապնդվելու համար իսկ նրանք իրենց նպատակներին հասնելու համար օգտագործելու են հայաստանի հանրապետությունը նրանք միջավատամները զինելու են հայկական բանակը բնականա Բարրուսները փորձում են հստակ հասկացնել, որ եկել են Արցախ երկարաժամկետ նպատակով, բայց դա միայն միջանցիկ եւ կարճաժամկետ ցանկություն է, քանի որ այստեղ որոշիչ դերը խաղալու է Արևմուտքը, Արևյոսը համարում է, որ ռուսական նոր զինատեսակներով ՀՀ-ի եւ իսրայելական եւ թուրքական զենքերով Ադրբեջանի զինումը ղարաբաղյան երրորդ պատերազմի նախապատրաստությունն ու կանխատեսումն է, որը դեռ չի մնա հաջորդ ղարաբաղյան պատերազմում եւ կբաժի Ադրբեջանին եւ հաղթանակը կլինի Հայաստանին։ Նաշերտում է զարգացումները գնում են իօկուն Հայկական բանկը վերազինվում է ու մինչ Ադրբեջանի Հանրապետությունը գումարը վճարում Իսրայելին, Թուրքիային, Ռուսաստանին իր բանկը զինելու համար, հայկական բանկը իրականում զենք է ստանում առանձ վճարելու ծողություններ իրականացնել համատեղ։ Կարծում եմ, որ այս համակարգերի փող գործակցությունը եւ միջ համանային համագործակցությունը ինչպես նաեւ անհետաձգելի բժշկական փոխօգնության ապահովումը ուրախությամ պետք է արձանագրեն որ կրթության եւ գիտության ոլորտում ակտիվ շփումները մտնում են գործնական փուլ վրացական կողմի առաջարկի հիման վրա հայկական կողմն արդեն իսկ ձեռնmux է ըգել համապատասխան աշխատանքների իրականացմանը ինչը կնպաստի վրաստանի հարակիցական հաստատություններում Հայց լեզու եւ գրականություն դասավանդող ուսուցիչների ընդգրկման ատեստավորման գործընթացում, որի նպատակը որակավորումը մասնակիցների բարձրացնելն է։ Իրերտին մենք կդիտարկենք Հայաստանում վրացերենի ուսուցման համատեղ ծրագրերի իրականացման հնարավորությունը, ակնկալելով վրաց գործընկերների աջակցությունը այս հարցում։ Եվ ուզում եմ ասել, որ մենք հետաքրքրված ենք Հայաստանում վրացերենի ուսուցման Շրջանակա ցավալները մեծացնելու համար եւ մենք կարծում ենք որ դա մեր այս հարաբերությունների շատ դրամաբանական շարունակություն կլինի եթե մենք այս ոլորտում կոնկրետ արդյունքներ գրանցենք։ Միաժամանակ ցանկանում եմ ընդգծել կրթության մասնավորապես բարձրագույն կրթության ոլորտում համատեղ կրթական եւ հետազոտական ծրագրերի իրականացման հնարավորությունների զարգացման կարեւորությունը, ինչպես երկում, այնտեղ էլ միջազգային համագործակցության ծավալի Ուսումնեմ, որ կարողանանք արցունավետ համագործակցել նաև հայերենով ուսուցման ու բանալի դրոշների ֆիզիկական ընդհակառոցվածքների պահպանման եւ զարգացման հարցերի շուրջ։ Անդորում ուզում եմ ելդնել, որ մեզ համար չափազանց կարեւոր է, որ Վրաստանի հայությունը լիարժեք տիրապետի վրացերենին, քանի որ մեր ընկալումն այն է, որ Վրաստանի հայ համայնքը պետք է շاؤنակին մնալ Վրաստանում կայունությունը, միասնությունը Համերաշխիառությունը նպաստող գործոն։ Վրաստանի կայունությունը, զարգացումը մեզ համար առավել քան կարևոր է։ Մեր երկրների համար կարևոր է մշակույթի բնակավարում, համագործակցության ընդլայնումը, քանի որ մեր ժողովրդները կարող են միմյանց մի ներկայանալ հարուստ մշակութային ժառանգությամբ եւ ներուժով, իսկ հումանիտար ոլորտում համագործակցությունը հատկապես կարևոր է երկու ժողովրդերի միջև բարեկամական ավանդույթների շարունակական ապահովման առումով մեա ժամանակ վստահեմ որ բարիք ունենք հայ վրացական մշակութային կապերի որակապես նոր օրակարգի ձևավորում ամ այն է զուտ մասնակցային ձևաչափից անցում կատարել համատեղ մշակութային նախաձեռնությունների դաշտ այդ թվում միջազգային կազմակերպությունների հետ համագործակցելիս միասնական հայտերի ներկայացման սկզբունքների կիրառումը ուրախ եմ որ այս ուղությամբ արդեն իսկ արկայ է ակտիվ երկխոսություն Խոսելով մշակութային քաղաքգործակցության մասին ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր վրացի գործընկերներին Թբիլիսի Պետրոս Ադամյանի անվան պետական հայկական դրամատիկական թատրոնի նոր շենքի հիմնանորոգման աշխատանքների իրականացման համար, ինչպես նաև Թաթերախմբի գործունեության շարունակական աջակցություն ցուցաբերելու համար։ Հաշվի առնելով արտենից ստորագրված Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Վրաստանի կառավարության միջեւ